Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում։ Ռազմատեխնիկական համագործակցության նոր համաձայնագրեր են քննարկում։ Սրանով ի՞նչ նկատի ունի։ Չգիտեմ, ես այդ համաձայնագրերից տեղյակ չեմ։ Որոնք աշխատեք այնց հարցեր տալ, որոնք քաղաքական են, որոնց հետ ես կարող եմ առնչություն ունենալ, կամ որոնք ազգային ժողովին են վերաբերվում։ Ես բաներ կամ, որոնք ես օրենսդիր եմ, գործադիրին վերաբերվող հարցեր եք տալի հաճախ։ Հա, բայց կուսակցության վարչությունում չի քննարկվում նման հարցեր։ Կուսակցության վարչությունում քննարկվում է կուսակցական հարցերը։ Դեպք է տեղի ունեցել Հայաստանում տեղակայված 102-րդ ռազմաբազայի ռուսական ոստիկանության, ռազմական ոստիկանության զորքերը ինքնիշխան Հայաստանից քաղաքացու են ձերբակալել եւ տեղափոխել Հայաստան։ Սա դուք ինչպես եք? Որտեղ? Ներողություն, Ռուսաստան, հա։ Եթե դուք համարում եւ անընդունելի եմ համարում, եւ կարծում եմ մեր արտաքին գործերի նախարարությունը, արտաքին գերատեսչությունը պետք է համապատասխան արձագանք ցուցադրի, որտեղ դա անթույլատրելի է։